Այսօր հավաքված ենք հոս ոչ թե տարբերություններ նկատելու, այլ վայելելու անոնց սերը, տոնելու անոնց անսահմանափակ կարողությունները եւ անգամ մը եւս հաստատելու, որ հատուկ պարագաներ ունեցող երեխաները կարեւորագույն մասնիկներէն մեկն են մեր ընկերության։ Սիրով եւ հուզմունքով տեղի ունեցաւ հատուկ կարիքներ ունեցող երեխաներու եւ երիտասարդներու Զվարթնոց կենտրոնի տարեկան հանդիսությունը, որ համախմբեց ծնողներ, բարեկամներ, հովանավորներ եւ համայնքի ներկայացուցիչներ։ Հանդիսության ընթացքին սաները ներկայացուցին պարային ելույթներ եւ տարուան ընթացքին իրականացուցած իրենց բազմազան կրթական, ստեղծագործական ու հասարակական գործունեությունները, արժանանալով ներկաներու ջերմ ծափողջույններուն։ Միայն դրսից ստացված աջակցության շնորհիվ կարողացանք այս ծրագիրը կազմակերպել Զվարթնոց կենտրոնի համար։ Հատուկ կարիքներ ունեցող մարդիկ մեր հասարակության մասն են կազմում։ Նրանք կարող են զարգացնել իրենց կարողությունները, եթե նրանց հնարավորություն տրվի։ Այս դպրոցն օգնում է նրանց եւ հնարավորություն է տալիս զարգացնելու իրենց հմտություններն ու տաղանդները։ Օրվան կարեւորագույն պահերէն մէկը եղաւ պետական երեսփոխան Նամեթ Ֆրեմի աջակցության գնահատումը։ Անոր հովանավորությամբ կարելի եղաւ աշխատանքային նոր հնարավորություններ ստեղծել կենտրոնի երիտասարդներուն համար, որոնցմէ ոմանք աշխատանքի պիտի անցնին Ինդևքո ընկերության մէջ։ Այս երեխաների մեջ տեսա այն անմեղությունը, որն ունի նորածինը։ Նրանք հրեշտակներ են, եւ թեեւ մենք օգնում ենք նրանց սովորել, շատ բան էլ ինքներս ենք նրանցից սովորում։ Մեր լավագույն քայլերից մեկը կարող է լինել նրանց աշխատանքի հնարավորություն տալը։ Կոչ եմ անում բոլոր ընկերություններին ստեղծել նման հնարավորություններ, որովհետեւ նրանք մեծ օրհնություն են։ Անհրաժեշտ են նաև նոր օրենքներ, որ երկրի ենթակառուցվածքներն ու պայմանները ավելի հարմարեցված լինեն հատուկ կարիքներ ունեցող անձանց համար։ Այս նախաձեռնությունը անգամ եւս փաստեց, որ համապատասխան աջակցությամբ եւ վստահությամբ հատուկ կարիքներ ունեցող անձերը կրնան լիարժեք մասնակցություն ունենալ աշխատանքային ու հասարակական կյանքին մեջ։ Գիտեք, Զվարթնոց կենտրոնի ներկայության կարեւորությունը եւ յուրահատկությունը այն է, որ Լիբանանի մեջ իր տեսակի մեջ միակ հայկական հատուկ դաստիարակության կենտրոնն է, որը անշուշտ թե կը վայելէ եւ շատ կարեւոր է, որ կը վայելէ հայ համայնքի, լիբանանահայ համայնքի բոլոր հարանվանություններուն եւ համայնքներուն զօրակցությունը, աջակցությունը, գործակցությունը։ Հանդիսությունը դարձաւ ոչ միայն տարեվերջյան հաշվետվություն, այլև ներառման, հույսի եւ մարդկային արժանապատվության տոնակատարություն, ընդգծելով, որ յուրաքանչյուր անհատ, անկախ իր առանձնահատկություններէն, ունի ստեղծագործելու, զարգանալու եւ հասարակության մեջ իր արժանի տեղը գրավելու կարողությունը։ Գիտեք, բնականաբար պատերազմը դժվարություն կը ձգէ որեւէ մէկ անհատի, այլ պատկերացուցէք, այդ անհատը ունի մանկավարժական հատուկ կարիքներ եւ դժվարություններ։ Անշուշտ է, այդ դժվարությունները կը տասնապատկուին այս անհատներուն համար, իսկ հոս կու գայ մեր դերակատարությունը՝ հատուկ կարիքներ ունեցող անհատներու հասկնալ իրենց եւ ապահով միջավայր տրամադրելով շրջանցելու այս դժվարությունները։ Լիբանանի նման հաճախ պատերազմական դրության մեջ գտնվող, բազմաթիվ տնտեսական, ելեւմտական եւ ապահովական հարցեր ունեցող երկրի մը մեջ կրկնակի դժվար է նման հաստատություններու գոյատևումը, սակայն Զվարթնոց 39 տարի շարունակ ձեռք կերկարէ հատուկ կարիքներ ունեցող երեխաներուն, փաստելով, որ անոնք մինակ չեն, կը վայելեն թէ հայկական, թէ լիբանանեան եւ թէ միջազգային զօրակցություն։ Փաթիլ Մկրտչեան, Լուրեր, Լիբանան։